Star News-ն արդեն տեղեկացրել է, որ Անահիտ Սիմոնյանը որդու Արմանի հետ մեկնել է Մայամի հանգստանալու։ Անահիտը շատ ակտիվ հրապարակումներ է անում իրենց հանգստից։ Նա տեղադրում է շատ մտերմիկ ու ջերմ հոլովակներ որդու հետ։ Նշենք նաև, որ երգչուհին չի դավաճանում իրեն և իր սովորության համաձայն հրապարակում է չափազանց համարձակ լուսանկարներ։ Առաջարկում ենք դիտել դրանցից մի քանիսը։